Բաժնյանը անվտանգության խնդրի հետ կապված պայմանաբաղից տարբեր կարծիքներ են հնչում, նաև Լևոն Մնացականյանը օրերս նշել էր, որ ամսի 21-ից սահմանային լարվածությունը պայմանավորված է Հայաստանում տեղի ունեցող այսպես կոչված անկարգություններով, նա էր այդպես ձևակերպել, և նաև այնտեղ պատգամավորները մտահոգություն են հնչեցնում, որ որևէ անգամ հարթակից անվտանգության խնդիրը չհնչեց բացառությամբ ձեր տիկնոջ այդ օրվա ելույթի մեջ անվտանգության խնդիրը եղավ, ի՞նչն էր պատճառը, որ այդպես էլ այդ խնդիրը չբարձրաձայնվեց և այնտեղ շարունակվում են մտահոգությունները նաև պատգամավորների շրջանում։ Մենք շատ խնդիրներ ենք բարձրաձայնում, հասկանալի է, որ անվտանգությունը առաջնահերթություն է ունեցել, և մենք կարծում ենք, որ այս ժողովրդական զարթոնքը, ես Լևոն Բաղաբազմից եմ անդրադարձել, բարձրացնում է նաև Հայաստանի անվտանգության մակարդակը, որովհետև կարծում եմ բոլորին ակնհայտ է, որ այս ամենի արդյունքում թե ժողովրդի և թե բանակի մարդական ոգին բարձրանում է, և ես իհարկե լիարժեք սատարում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին, և իհարկե վարչապետ ընտրվելու պարագայում առաջին քայլերից մեկը կլինի անվտանգության հետ կապված օպերատիվ իրավիճակին ծանոթանալը և անհրաժեշտ միջոցներ ձեռք բերելը։ Ըստ նախարարի փոփոխություն տեսնում եք, պան Փաշինյան, այդ հարցերին միայն երբ որ դրա իրավասությունը արդեն պաշտոնապես կունենա, ժամանակ։ Պան Փաշինյան շարունակեց, որ ձեր դիրքորոշումն ինչպիսին է, նաև ինչպես է Փաշինյանը բանակցել, ինչ դիրքորոշում ունի Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ։ Կարծում եմ, ես իմ դիրքորոշումը այդ թեմայի շուրջ բազմացի մարտահրավեր եմ ունեցել, և ես նաև միջազգային լրատվական միջոցների հետ հարցազրույցներում եմ ասել, Ադրբեջանի դիրքորոշումը ոչ կարուցողական է և ագրեսիվ է, և այդ պայմաններում, երբ Ադրբեջանից հնչում են հայտարարություններ, որոնք պետք է գրավեն Երևանին, ուրեմն մեր հիմնական խնդիրն է հետևականորեն ուժեղացնել մեր բանակը, հետևականորեն ուժեղացնել մեր բանակի մարտունակությունը մարտական ոգին, հետևականորեն բարձրացնել մեր հանրության ընդհանուր տրամադրությունը և այդպիսով երկրի պաշտպանունակությունը, և դա է ճանապարհը Ադրբեջանին բերելու կառուցողական դաշտ։ Իսկ այն պայմաններում, երբ որ Ադրբեջան նման ոչ կառուցողական հայտարարություններ է անում, կարծում ենք բանակցությունների շարունակման համար պետք է Մինսկի խմբի համանախագահ երկրները ի վերջո նպաստեն, որպեսզի Ադրբեջանը վերջնա իր ագրեսիվ ռետորիկային և վերադառնա կառուցողական խոսակցության։ Ձեր կարծիքով ժողովրդավարական ալիքը Ղարաբաղում էլ պիտի իշխանափոխության հանգեցնի, թե այնտեղ իշխանությունների հետ խնդիր չկա։ Ես արդեն ասացի, որ լիարժեք սատարում եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները։ Պան Փաշինյան, արտահերթ խորհրդանական ընտրությունների դեպքում էլի ելքով եք մասնակցելու, թե բոլորովին այլ դասավորվածություն կլինի։ Դեք երբ որ դա այդ հարցը քննարկելու ժամանակ եք քննարկել։ Պարոն Փաշինյան, այս պահին վարչապետի պաշտոնում առաջադրմանը ձեզ աջակցում են քաղաքական գործիչներ, որոնք ըստ օդում կախված լուրերի տարիներ շարունակ խուսափել են հարկային դաշտ մտնելուց։ Այդ քվեն ձեզ հետագայում չի կաշկանդելու, որ նրանց բերեք հարկային դաշտ։ Ես չգիտեմ, ում մասին եք խոսում։ Ես խոսում եմ պարոն Ծառուկյանի մասին։ Իսկ ընդհանուր առմամբ ես ասացի, որ երաշխավորում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կլինի լիարժեք օրինականություն։ Ես հիմա չեմ կարող որևէ մեկի մասին հայտարարություն անել մեղավորության կանխավարկածով, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների նկատմամբ գործում է ամմեղության կանխավարկածը, և ըստ այդ էլ իրականությունը կդասավորվի։ Ձեր դիրքորոշումներում, մոտեցումներում փոփոխություն է տեղի ունեցել, պարոն Փաշինյան, այսինքն և այդ խնդրահարույցը, ինչպես նաև գործընկերս այդ հարցը հնչեցրեց, ի վերջո մենք հիշում ենք նաև ձեր քննադատական բազմաթիվ ելույթներ, տարբեր անձանց, նրանց կարողությունների, եկամուտների ձեռքբերման, իսկ այժմ կարծես թե մի փոքր ավելի մեղմացնում է, ձեր կարգավիճակն է ձեզ դիպում այդպես հայտարարությունները։ Խոսքը նրա մասին է, որ երբ որ մենք իշխանություն ներկայացնենք, իշխանության տարանջատումը, իշխանության թևերի տարանջատումը ամենակարևոր սկզբունքներից մեկն է։ Չի կարելի, երբ որ նույն մարդը երկրում համ վարչապետ է, համ դատավոր, համ դատախազ, համ քննիչ, համ օպերատիվ աշխատող,
եւ չգիտեմ ուրիշ գերակներ, այդ ժամանակ է պրոբլեմները սկսում։ Ես կարծում եմ, որ իշխանության դերը իշխանության մարմինների թևերի բնականոն եւ օրինական գործունեությունը ապահովելն է։ Այսինքն դրա քաղաքական պատասխանատվությունը ընկնում է կառավարության վրա։ Մնացածը գործառույթները պետք է իրենք այդ մարմինները իրականացնեն։ Եվ ես կարող եմ երաշխավորել, որ բոլոր մարմինների իշխանության տարանջատման սկզբունքը կպահպանվի, եւ ես չեմ պատրաստվում Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակում լինել եւ վարչապետ, եւ դատախազ, եւ դատավոր, եւ քննիչ, եւ ինչ բան։ Բայց փոխեք վարչապետ, քրեակատարողական հիմնարկի պետ եւ այլն, եւ այլն։ Բայց փոխեք վարչապետ, այսինքն հակառակ դեպքում մենք ընկնենք էլի նույն դաշտ, որ երբ որ մի կետից որոշվում ով է մեղավոր, ով ամեղ, ով արժանի ազատության մեջ մնալու, ով արժանի անազատության մեջ մնալու։ Ուրեմն բոլոր հարցերը կլուծվեն Հայաստանի Հանրապետության օրենքների եւ միջազգային կոնվենցիաների եւ մարդու իրավունքների։ Երաշխավորում եք, որ բոլորը հարկային դաշտում հավասար կլինեն, գործարաններ, օլիգարխներ։ Բարձրագույն դատական խորհրդում փոփոխություններ նախատեսում եք, ի վերջո դրանից եք ախված լինելու։ Ես չեմ կարող այսօր ամեն ինչի մասին բոլոր հիմա այստեղ ձերնա ներկայությամբ բոլոր նշանակումներ անել, բոլոր փոփոխություններ անել։ Հիմա ես վարչապետի տեղնացում եմ, ով պատրաստվում է հանդիպումներ ունենալ խմբակցությունների հետ։ Վաղը տեղի ունենալու վարչապետի ընտրություններ, կլինեն ընտրությունները։ Այսինքն վաղը հնարավոր են տարբեր սցենարներ։ Ամեն սցենար իր հետ բերելու է ինչ-որ մի գործողություն։ Հիմա ես չգիտեմ, վաղը գործողություն լինելու է սկսել կառավարություն ձևավորել, թե վաղը գործողություն սկսելու է, ասենք, հարաբերակում ինչ-որ միջոցառում։ Այսինքն վստահ չեք դեռ, որ կընտրվեք։ Վստահության մասին չէ, ես սովորաբար սիրում եմ արձանահաշվի նստել փաստերի հետ։ Քանի դեռ չկա կայացած փաստ, ուրեմն չկա կայացած փաստ։ Եվ խնդրում եմ այդ և ձեռնպահ կմնամ այդ փաստից բխող հարցերի պատասխանը։